ձեր հաստատները իհարկե ճիշտ են, այն իմաստով, որ միջնորդությունը մեր չի, բայց հիմնավորումները դատախազության կողմից ներելու տրամադրվածության։ Հաստատները նույնն են, եթե չկա այս դեպքում արձագանքել, որովհետև նրանք ազդում են նաև Հրադարյոս Սիմոնյանի հաստատությունների հաստատները, այսպես ասած, արդարացնելու։ Պաշտպանյան Մեղադրովը ասաց 8 տարի, հա, ես ուղիղ եթերում տպավորություն գործելու կարիք չունեմ, շատ եմ գործել, ավելանը մտածել են մասին, որ ունենք հիմնարկի ղեկավարը ստույգ տեղեկանքներով հանդես գալ ուղիղ եթերներով, որ ուղիղ մարդրողությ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 անը Մեղադրովը զարմանում է 8 տարի հա 8 տարի որտեղ հա ես մի շարք քննչական գործողություններ թվարկեցի եւ չեմ ասել ինքս խոսում եմ որ 8 տարի դարձան կա հատո 27-ում դες դրամատերված գործի էջ եթե չեմ սխալվում 294-ում ին նայելով էլի կարող ավելի շատ հեռախոսային տվյալների արգրավում ժամկետը նշված է շատ հստակ 2015 թվականի ապրիլի 17-ից մինչեւ 2023 թվականի ապրիլի 26 8 տարի ծավալը, 8 տարի ես չեմ հորինը, ոչ է տպավորություն ստեղծելու համար, քննչական մարմինների որոշման դատաներն է, թե կոնկրետ այդ գործողության ինչ ժամկետով են իրանք ուզել, ուսի մարդիկ հասկանան մեջ է ինչ ա, մեջ է տվյալն ա, ով ա ինձ զանգել, ում եմ ես զանգել, ինչ SMS-ներ եմ ես ստացել այդ թվում բովանդակության, ինչ SMS-ներ չէ, բովանդակություններ մեջ չէ, ոնց չէ, ինչ SMS-ներ եմ ես ուղարկել եւ մյուս կարևոր դրվագը որտեղ եմ եղել։ Այսինքն 5 տվյալի մասնական կյանքի մասին, քաղաքական գործունեության մասին, շատ պարզ այն, այսպես ասած, պարանջը, հաջորդը վերջի բանը, Հանրային Մեղադրովն ասում է, որ մայր գործում, այսպես ասած, մեծ մեծագրող առարկներ չկան, բայց ասում է, որ այդ գաղտնանշումների մեծ տրամադրելը կարող է ազդի մայր գործի քննության վրա։ Դա ինչ լավ չի ասում։ Դա ոնց է լինում։ Այսինքն, եթե ինձ գաղտնանշել են, ես այդ գործով չեմ ասում, ինձ տվյալները ինչ են տալիս։ Կամ եթե ինչքան ավելի շատ են մերժում այդ տվյալների տրամադրում, ես այնքան շատ եմ ամոզվում, որովհետև ա կամ ի պաշտպանություն մեզ լիքենյութեր կա, կամ բ ի ապացույց քաղաքական հետապնդման եւ քաղաքական հակառակորդներին կալպակի տակ պահելու ցանկության լիքը տվյալներ կա, սա մի բան։ Դե ուզում եմ վերահաստատել մեր քննչանքը, բավարարել Մեղադրյոս Սիմոնյանի հաստատաբանների միջնորդությունը, որպեսզի նույն նախադեպով նաեւ ասենք իմ անձի վերաբերող քննությունների կողմից։